ասեք Փաշինյանին, որ հանդիպեք։ Ես Փաշինյանի ոչ բան չեմ կարող ասել։ Ցանկություն չկա։ Չէ, ցանկություն չունեմ իրա բան ասելու, աբսոլյուտ։ Ոչ էլ ուզում եմ լսեմ, ոչ էլ ուզում եմ տենամ։ Ես տելևիզորն անջատում եմ, որ դրանք խոսում են։ Անան այդքան միլիոնը ինչի հավաքեց։ Այդ ո՞նց է կաշառակերություն, ո՞նց ալում, որ բանը բիզնեսմեններից միլիոններ է հավաքում։ Այդպես ո՞նց ալում։ Այդ որ մի ղեկավարի կնիկն է այդպես բաներ արել։ Մենակ Հայաստանում, մենակ Փաշինյանի կնիկը։ Այն էլ պարզ ափաշկարա ցույց են տալիս, որ այդպես բաներ արել։ Կամ մի մարդ, որ չկարողանա մի հատ ընտանիք ղեկավարի, կին պահի, էլի ո՞նց է հանրապետություն պահում։ Հա՞։ Էլի չգիտի տունը ոնց են պահում, հանրապետություն ոնց պիտի պահի։ Ինչ պիտի ասեմ, խսեմ դավաճան, ինչ պիտի ասեմ։ Հայ ազգի ամենամեծ դավաճան, ինչ պիտի ասեմ։ Ինքը շատ վախկոտ մարդ է, շատ վախկոտ։ Ինքը թե պիտի հեռանա, թողի, թողի, ինքը պատերազմ տանուլ տվեց, ինքը պիտի հեռանա։